Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ։ Գտնվում ենք Ազգային ժողովի նիստերի դահլիճում, քննարկում ենք մի հարց, որը վստահ եմ մեր հանրության կողմից ոչ բավարար միանշանակ է ընկալվում։ Ես պատկերացնում եմ, որ մեր հայրենակիցներից ոմանք գտնում են, որ ընդհանրապես այս ժամանակահատվածում ընդդիմադիր խմբակցությունները արդյոք պետք է ունենան մասնակցություն Ազգային ժողովի ամբողջական ձևավորման գործընթացում։ Արդյոք պետք է ստանձնեն սահմանադրությամբ վերապահված պաշտոնները։ Մենք քննարկել ենք նշված հարցը։ Եկել ենք այն եզրահանգման, որ պետք է ստանձնենք այդ պատասխանատվությունը։ Պատասխանատվություն ինչ տեսանկյունից։ Բնական է, սիրելի հայրենակիցներ, դիմեմ ձեզ, իմ երազանքը չի եղել լինել Ազգային ժողովի պատգամավոր կամ Ազգային ժողովի նախագահի տեղակալ։ Ավելին ասեմ, քանի որ կարծես նման հարցադրումներ երևի թե կհնչեն, արդյոք ես ունեցել եմ ցանկություն լինելու 9-րդ գումարման Ազգային ժողովի պատգամավոր։ Եթե նայում ենք սուբյեկտիվ ցանկության տեսանկյունից, չեմ ունեցել։ Ավելին, մեր խմբակցության իմ բոլոր գործընկերները չեն ունեցել։ Հայաստանի Հանրապետությունում ընդդիմադիր խմբակցության պատգամավոր լինելը հեշտ չէ։ Ընդդիմադիր խմբակցության պատգամավոր լինելը մի քանի հստակ կանխատեսելի գործիքակազմ է ենթադրում։ Դրանք հիմնականում բխում են կամ վերաբերում են իմ իրավունքի ոլորտում առաջնային մասնագիտացմանը։ Քրեական իրավունք, քրեադատավարական իրավունք, այդ ոլորտի հետ։ Բայց այդ պատասխանատվությունը ստանձնում ենք։ Ինչի համար ենք ստանձնում այս պատասխանատվությունը։ Որովհետև մենք գտնում ենք, որ Ազգային ժողովի սահմանադրության վերապահված բոլոր լիազորությունները, գործիքակազմերը պետք է իրացվեն մեկ առաջնային նպատակի համար՝ ուժեղ Հայաստան ունենալու։ Ես վստահ եմ, որ այս բառակապակցությունը, երբ ասում եմ, նույնիսկ այս նիստերի դահլիճում, չնայած քաղաքական հակադիր, տիտանական հակադիր մոտեցումներին, բայց համաձայնություն կա։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի եւ հայ ժողովրդի հավաքական կամքը ուժեղ Հայաստան ունենալու մեջ է։ Պարզապես ուժեղ Հայաստանի ունենք մենք մեր կոնցեպտը, այլ քաղաքական ուժ ունի իր կոնցեպտը։ Մենք ունենք անհանգստություն, մեղմ ասած։ Մենք չենք տեսնում, որ Հայաստանի Հանրապետությունը ճիշտ ուղղությամբ է ընթանում։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում կան կարմիր գծեր, որոնք խարխլվել են։ Ես անկեղծորեն եմ ասում, Հայաստանի Հանրապետության երևի ապագա սերունդը, երբ ուսումնասիրի Ազգային ժողովի 9-րդ գումարման այս առաջիկա օրերի նիստերի սղագրությունը, իսկ Ազգային ժողովի նիստերի սղագրությունը նաև նրա համար է, որ միշտ պատմությունը այն հիշի, արձանագրի։ Երբ մենք տեսնում ենք, որ հայոց հայրապետի նկատմամբ մեղմ ասած վիրավորական արտահայտություններ են հնչում, եւ մեր մայր աթոռը վերածվում է քաղաքական քննարկման առարկայի, եւ այն նախաձեռնվում է մեկ ուժի կողմից, եւ այդ մեկ ուժը քաղաքացիական պայմանագիրն է։ 2025 թվականին, սիրելի հայրենակիցներ, մայր աթոռը պաշտպանող մեկ նախադասության համար այն անձը, որը ունի ազգային բարերարի կարգավիճակ, որին ձեզանից շատ շատերը, հակադիր քաղաքական ուժի ներկայացուցիչները, երբևէ մի բացասական խոսքով չեն նկարագրել։ Պարզապես հնչած խոսքի համար, որ մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը, դուք իրեն կալանավորեցիք։ եւ կալանքի տակ եք պահում մինչ օրս։ Բացառապես այդ նախադասության համար է, որ Սամվել Կարապետյանը եղել է կալանավորված մինչև նոյեմբեր ամիսը ներառյալ։ Հունիսի 18-ից նոյեմբեր ամիս։ Այնուհետև, քանի որ ավելացել էր մեկ այլ հոդված, տնտեսական բնույթի եւ այլ, որի հետ բոլոր դատարանները ունեին անհամաձայնություն, բայց վճռաբեկ դատարանը մի կերպ փորձում է հիմնավոր կասկածի վերաբերյալ դիրքորոշում հայտնում, ու որ պատկերացնեք, սիրելի հայրենակիցներ, մեր դատական նիստից ժամեր առաջ դատախազը այդ որոշումը բերում է, փոխանցում է քննիչին, որ քննիչը դատական նիստի ժամանակ դա հայտնի։ Սենց երևույթներ տեղի են ունեցել։ Ես ներկայացնում եմ 25 թվականի հունիսի 18-ը հաջորդող ժամանակահատվածը, որ դատարանը նորից կալանքը երկարաձգի։ 2 ամսով եւս երկարաձգի։ Գիտեք, իրավունքում ամենակարևոր կարմիր գիծը դա մարդասիրությունն է։ Ես ունեմ համոզմունք, որ վերջին 8 տարիներին մենք սրընթաց ընթանում ենք մարդասիրության ճգնաժամի։ Իրավունքի տեսության մեջ կա Հոբսի կողմից մշակված Լևիաթանի տեսությունը, որը որ պատկերացնեք պետական կառավարման, ինչու ոչ քաղաքացիական պայմանագրի ձևերից, իրացման ձևերից մեկն է նկարագրում, որտեղ մեկ մարմին մշտապես սնուցվում է իրավունքների սահմանափակումներով եւ չի հագենում։ Եւ այդ ժամանակ առաջանում է իրավունքի ճգնաժամ, մարդասիրության ճգնաժամ։ Մենք նենց երևույթներ ենք քննարկում 2026 թվականին, որ 1940-ականներին են քննարկվել, երբ անցում կատարվեց օրենքի գերակայությունից դեպի իրավունքի գերակայություն։ Այս տարիների ընթացքում ես բազմաթիվ իրավունքի նսեմացումներ տեսել եմ։ Գիտեք, կալանավորված անձը դա միայն զուտ անձի կալանք չի, դա նաև կալանավորված անձի հարազատների, մտերիմների, հասարակական խմբերի ապրումներն են։ Այս նիստերի դահլիճում նման փորձությունով անցած մարդ կա, մարդիկ կան։ Տեսնելով այն անարդարությունները, որոնք տեղի են ունենում, իսկ ես համոզված եմ, ձեզանից շատերը այս նիստերի դահլիճում եւս դա տեսնում են, չեն կարող չտեսնել։ Այսինքն չեն կարող չտեսնել, որ դուք, ի դեպ ձեզանից շատերը, ովքեր հիմա էլ ներկա են այս դահլիճում, ընդունել էիք նոր քրեական դատավարության օրենսգիրքը, որը նախատեսում էր, որ պետք է այլևս միայն զուտ կալանքը չլինի։ Պետք է լինի տնային կալանք, պետք է լինի վարչական հսկողություն, դուք եք ընդունել դա։ Ու այդ պարագայում շուրջ 7 ամիս օրինակ Սամվել Կարապետյանի դեպքում հենց կալանքն է կիրառված եղել։ Շուրջ 8-9 ամիս սրբազան հայրերի նկատմամբ հենց մենակ կալանքն է կիրառված եղել։ Եթե կա Հայաստանում մի մասնագետ, որը կարող է ներկայացնել մեկ ողջամիտ փաստարկ, թե ինչի համար է տենց եղել, թե ինչի հենց ձեր ընդունած տնային կալանքը, վարչական հսկողությունը համակցված գրավով չեն կիրառվել, ես կուզեմ լսել այդ պատասխանը։ Բայց ես կարող եմ ձեր առջև կանգնած, ձեր եւ սիրելի հայրենակիցների, անեմ պնդում, որ այդ բոլոր կալանքները եղել են ապօրինի, եղել են սխալ, եւ դրա հիմնավորումը գիտեք ոնց կարող եմ տալ, որ չեք կարող ինձ հետ չհամաձայնվել։ Երբ այդ կալանքները փոխվել են տնային կալանքի կամ ավելի մեղմ խափանման միջոցի, երբեք դրա խստացման միջնորդություն չի ներկայացվել։ Ոչ մի դատախազ հետո չի եկել ասել, որ տեսեք, ոչ պատշաճ վարքագիծ դրսևորեց։ Այսինքն ստացվում է ի սկզբանե մենք ճիշտ էինք։ Ի սկզբանե, բայց տենց չի աշխատում համակարգը։ Ժողովուրդ ջան, մենք լրջագույն խնդիրներ ունենք այս ոլորտում։ Լրջագույն։ Հիմա երբ օրինակ իմ գործընկերոջ Ռուբեն Մխիթարյանի օրինակը բերում ենք, լավ, ինչի համար էս մարդը պետք է անցկացներ 2 ամիս Արթիկ ՔԿՀ-ում։ Ձեզանից որևէ մեկը չի ուզում ասի՝ հարգելի քննիչ, հարգելի դատախազ, հարգելի առաջին ատյանի դատավոր, ինչի էր էս մարդը գնացել կալանավորվել։ Երբ կար տնային կալանք, երբ կար վարչական հսկողություն, երբ կար գրավը որպես խափանման միջոց, ի դեպ շատ կարևոր դետալ եմ ուզում ասեմ։ Մինչև 2022 թվականը Հայաստանում եղել է 3 խափանման միջոց ընդհանուր. կալանք, գրավ, ստորագրություն չհեռանալու մասին։ Անձնական երաշխավորությունը որպես սպეციფიկ ինստիտուտ դիտարկենք։ Դուք դա ընդլայնել եք, բայց դուք դրան հետևողական չեք եղել։ Ազգային ժողովի նիստերը, ես նշեցի, որ վերջին 4 տարիներին բավարար ուշադրությամբ չեմ հետևել, բայց երևի թե մեկ պատգամավոր է այս ողջ ժամանակահատվածում բարձրաձայնել այլընտրանքային խափանման միջոցների հարցը։ Դա եղել է իշխանական խմբակցությունից եմ խոսում, դա եղել է Արմեն Խաչատրյանը։ Կարող եք Արսեն Թորոսյանը ոչ թե հարց ու պատասխանի ձևաչափով է նշվածը բարձրաձայնել, այլ Արմեն Խաչատրյանն է նշված հարցը բարձրացրել, կարող եք սղագրությունը նայել, որտեղ էլ քաղաքական պատասխանը ձեր քաղաքական թիմի առաջնորդի եղել է հենց այնպիսին, որ ժողովուրդ ջան, պետք է այլընտրանքային խափանման միջոցներին ողջամիտ նայել, բայց տենց չի լինում գետնի վրա։ Ինչ ենք պատկերացնում մենք, որ անարդարության դեմ պետք է պայքարենք։ Խորհրդարանական վերահսկողությունը դրա հնարավորություններ տալիս է, այո։ Պետք է այն մաքսիմալիրացնել միանշանակ։ Բայց մյուս կողմից մենք նաև, բացի մեր ազգային ինքնության տեսանկյունից սպառնալիքների, տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության առջև են ծառացած ծանրագույն մարտահրավերներ։ Ես երեկ լսեցի, որ օրինակ պարոն Ռուբինյանը նույնիսկ խոսում էր, որ նույնիսկ այս պահին Ադրբեջանը, Թուրքիան շարունակում են սպառնալիք մնալ Հայաստանի Հանրապետության համար։ Եվ սա ռացիոնալ դիրքորոշում է։ Ես ի դեպ նշվածը չէի լսել վերջին, կարծես մի քանի տարվա ընթացքում։ Հետևաբար մենք արտաքին քաղաքականության, խորհրդարանական դիվանագիտության տեսանկյունից մեծ անելիքներ ունենք։ Եվ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պետք է ծառայի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Իսկ ի՞նչն ենք տեսնում առաջնային խնդիրը, դա բարեկեցությունն է, դա տարածքային սպառնալիքներն են եւ մարտահրավերները ընդհանուր առմամբ։ Մեզ մոտ մեր համոզմունքներում ոչինչ չի փոխվել։ Հայաստանի Հանրապետությանը պետք են փոփոխություններ։ Պետք են այդ փոփոխությունները։ Ձեզանից շատերը արդեն 8 տարուց ավել է ինչ իշխանության ներկայացուցիչներ են։ Ես կարծում եմ ձեզ մոտ եւս որոշակի ներքին անհանգստություն կլինի, որովհետեւ երկար իշխանություն լինելը ի վերջո լավ տեղ չի տանում։ Իսկ մենք տեսել ենք վերջին տարիները ինչ մարտահրավերներ են եղել։ Ես չեմ ուզում մենք հիմա անդրադառնանք քաղաքացիական պայմանագրի վերջին 8 տարիների պաշտոնավարման հետևանքներին։ Չեմ ցանկանում։ Պետք է նայենք առաջ, պետք է նայենք դեպի ուժեղ Հայաստան, որտեղ, այո, կրկին կասեմ, մեզ պետք են փոփոխություններ, այդ թվում քաղաքական փոփոխություններ, այդ թվում խորհրդարանական կառավարման համակարգին բնորոշ։ Բայց նաև ուզում եմ մի քանի ծրագրային դրույթ նշել ընդհանրապես ազգային ժողովի աշխատանքների տեսանկյունից։ Հետաքրքիր հանգամանք է, օրինակ 8-րդ գումարման ազգային ժողովում երևի 3-4 դեպք կհիշեն մեր գործընկերները, որտեղ իրապես գետնի վրա լուծումների վերաբերյալ քննարկումներ են եղել, որտեղ ընդդիմության եւ իշխանության կարծիքների բախում է եղել։ Ինչի դա չի լինում։ Օրինակ այդ հարցը տվել են գործընկերները իրենց։ Չի լինում մեկ պատճառով, որովհետև օրենքի նախագծերը, որոնք նախաձեռնում է ընդդիմությունը, մշտական հանձնաժողովներում մշտապես ստանում են բացասական քվեարկություն։ Արդյունքում ազգային ժողովի նիստերի, լիագումար նիստերի ձևաչափում դրանք չեն քննարկվում։ Այդտեղ կարծիքների բախում չի լինում։ Ես առաջարկում եմ, որ նշվածի վերաբերյալ լինի իրական փոփոխություն։ Թող ազգային ժողովը լինի իրապես օրենքի նախագծերի մասին, հայտարարությունների նախագծերի մասին, որ իրենից քաղաքական բովանդակությունը կներառի։ Եկեք այդ գիծը քաշենք։ Անկախ ամեն ինչից, թե անկախ նրանից ոնց կքվեարկվի այդ նախագիծը այս նիստերի դահլիճում, բայց թող քննարկվի այս նիստերի դահլիճում։ Այսինքն ուրիշ ինչ զբաղվածություն պետք է ունենա ազգային ժողովի պատգամավորը։ Ազգային ժողովի պատգամավորի առաջնային զբաղվածությունը պետք է լինի մաքսիմալ շատ օրենքի նախագիծ քննարկելը եւ այդ քննարկումների պրոդուկտը հանրությանը փոխանցելը։ Հայտարարությունների ձևաչափում կլինեն սուր քաղաքական հարցեր։ Ի դեպ, ազգային ժողովի նաև հայտարարության նախագծերի ձևաչափում կլինեն սուր քաղաքական հարցեր։ Կլինեն մտահոգություններ, որոնք թող արդեն հանրությունն էլ գնահատի եւ ըստ անհրաժեշտության դրանից բխող գործողություններ կարող է ձեռնարկի, որոնք կվերաբերեն արտաքին քաղաքականությանը, տարածքային ամբողջականության առջև մարտահրավերներին, սոցիալ-տնտեսական բնույթի մարտահրավերներին եւ այլն։ Մեկ այլ կարևոր գործիք, որը միջազգային փորձ ես վերջերս ուսումնասիրում էի, այդքան էլ տարածում չունի, բայց Հայաստանի Հանրապետությունը կարող է նշվածի առաջամարտիկներից մեկը լինի։ Դուք գիտեք, որ Եվրոպայի խորհուրդը ունի մարմին, որը կոչվում է Վենետիկի հանձնաժողով։ Նշվածը օրենքի նախագծերի վերաբերյալ կարծիք տվող մարմին։ Այդ մարմնին դիմող սուբյեկտներն են ազգային ժողովը եւ կառավարությունը, որոշ դեպքերում մարդու իրավունքների պաշտպանը։ Ի դեպ, կարծում եմ, որ Վենետիկի հանձնաժողովը նաև որպես դիմող սուբյեկտ պետք է դիտարկի ազգային ժողովի հենց ընդդիմադիր խմբակցության կողմից ընտրված նախագահի տեղակալի դիմելու կարգավիճակը, որովհետև որպես այդպիսին դիմելու գործիքակազմ այլ կողմից կարծիք ստանալու պետք է լինի, որովհետև կարող է լինել օրենքի նախագիծ, որը իշխանության կողմից նախաձեռնվի եւ իշխանությունը գիտակցաբար այն օրինակ չուղարկի միջազգային փորձագիտական կարծիքի եւ ընդդիմությունը ունենա գործիքակազմ դրան հակադարձելու։ Պետք է նաև ասեմ, որ ազգային ժողովի նախագահի տեղակալը ունի սահմանափակ լիազորություններ։ Այն բովանդակային առումով չի տարբերվում ազգային ժողովի որևէ պատգամավորից։ Լիազորությունը ըստ էության վերաբերում է նիստը նախագահելուն։ Պայմանականորեն ես արդյոք հավանական համարում եմ, որ ընտրվելու դեպքում երբևէ պետք է ազգային ժողովի նիստ նախագահեմ։ Քիչ հավանական եմ համարում։ Բայց մի բան կասեմ հստակ։ Եթե ես ազգային ժողովի նիստ նախագահեմ, իմ գործընկերները եւ այլ ազգային ժողովի պատգամավորները ինձ համար պետք է լինեն հավասար օրենքի առջև։ Ես չեմ կարող, օրինակ, նիստը վարել այնպես, ինչպես երեկ նիստի նախագահությունը իրականացվում էր պարոն Կոնջորյանի կողմից, բայց հատուկ ընդգծեմ, եթե իմ գործընկերը կլիներ առաջնային ելույթ ունեցողը, որի շրջանակներում ես կտեսնեի այդպիսի բովանդակություն, ես կընդհատեի այդ ելույթը։ Նախազգուշացում էլ կկիրառեի։ Հնարավոր այլ գործիքակազմն էլ նվազից դեպի խիստ միջոցի, ինչպես նախատեսված է օրենքով։ Ես ունեմ համոզմունք, որ Հայաստանի Հանրապետությունում վիրավորական արտահայտություններով խոսքը չպետք է կառուցվի։ Ես դրան իրապես եմ հավատում։ Ես իրապես եմ հավատում, որ այո, իրավունքն է, որ պետք է գերակայի։ Անկեղծորեն։ Պատկերացնում եմ, որ նշվածը, եթե ես պետք է դրա պատասխանատվություն կրողը լինեմ, որտեվ հիմնականում մյուս կողմից եմ մոտեցել հարցերին, բարձրաձայնողի, այլ ոչ թե ապահովողի։ Ապահովողի կարգավիճակում բնականաբար նույն սկզբունքը պետք է իրացնեմ։ Այդքան էլ ճիշտ։ Ամփոփելով խոսքս, սիրելի հայրենակիցներ, մենք պատասխանատվությունից չենք խուսափել, չենք խուսափելու, եւ ես ինքս իմ պատասխանատվությունը գիտակցում եմ, թե որպես Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ, թե որպես Ուժեղ Հայաստան խմբակցության անդամ, թե որպես ազգային ժողովի պատգամավոր թիմը ներկայացնող։ Իմ փորձը ունեմ, փորձիցս հետևություններս եւս արել եմ։ Շնորհակալ եմ Ուժեղ Հայաստան խմբակցությանը, Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի առաջնորդին ինձ առաջադրելու համար Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոն։ Շնորհակալ եմ։